Պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցանկներ առելու նպատակով գույքագրվել են մայրաքաղաքում վերջին տասնամյակում տեղադրված հուշարձանները։ Գործընթացն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության հետ համատեղ։ Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ զեկուցվել է, որ այժմ քայլեր են ձեռնարկվում հուշարձանների տեխնիկական զննման կարգ սահմանելու համար։ Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը հանձնարարել է գործընթացում ներառել նաև մայրաքաղաքում առկա հուշարձան շենքերի խնդիրը։ Հրազդանի կիրճին կտրվի բնապահպանական կարգավիճակ, տեղ բնութագիրն արդեն պատրաստ է, գործընթացը սկսված։ Քաղաքային իշխանության այս նախաձեռնությունը կարևոր նշանակություն կունենա կիրճի բնապահպանական վիճակը բարելավելու գործում։ Քաղաքաշինություն փակ բաժնի տիրական ընկերությունն այժմ կիրճի տարածքում չափագրման աշխատանքներ է տանում։ Տրանսպորտային համակարգի բարեփոխման ընթացքում Երևանում նախատեսվում է ունենալ ավտոբուսային առանձնացված գծեր, նախագիծը կմեկնարկի Միասնիկյան և Գայի փողոցաներում, Գարեգին Նժդեհի փողոցում, տարածքները կառանձնացվեն հատուկ գծանշմամբ։ Համատիրությունների մասին օրենքում հիմնարար փոփոխություններ են նախատեսվում։ Նախագիծը կդրվի շրջանառության մեջ։ Գործընթացի նպատակը համատիրությունների գործառույթների ու պարտականությունների հստակեցումն է և արկախնդիրներին համակարգային լուծումներ տալը։ Քաղաքային իշխանությունը շարունակում է Երևանի կենտրոնն ազատել հողազավթված տարածքներից։ Երևանի քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումների և կենտրոնվարչական շրջանի ուժերով այս անգամ ապամոնտաժվել են Ջոզ Գարդեն և նախկին Հին Հռոմ սրճարանները։ Գործընթացն իրականացվել է Օղակաձև զբոսայգու 5-րդ հատվածում։ Մայրաքաղաքի վարչական շրջաններում շարունակվում են ապօրինի տեղադրված կանգնակների հեռացման աշխատանքները։ Հերթական ստուգացին Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության մասնագետների հետ մասնակցել են նաև պարեկային ծառայության աշխատակիցները։ Պարեկները տարբեր իրավախախտումների դեպքերով կազմել են վարչական արձանագրություններ։ Փող հնչեն շեփոր, փող զառնեն զագել, վրիժառության մեր օրն է հասել, փող լավի մանա, մեռնեն թշնամին, հայը չի մոռնա իր ոսոխին, փող լավի մանա, մեռնեն թշնամին։ Այս արցանը թելադրում եմ մեկ բան, ձերբազատվեք Իսեր Աստծո, այն հոգնած, հորանջող, տրորված, գինետնային հայրենասիրություն կոչվածից, որը իր մեջ չունի մեկ մատնաչափ անգամ պատասխանատվություն։ Հայրենասիրություն ինձ համար թարգմանաբար թե անթարգման մեկ անուն ունի՝ պատասխանատվություն։ Այս մարդիկ, մեր ազգակիցները, ռահվիրա են այդ պատասխանատվության։ Ես գլուխ եմ խոնարհում մեր վրիժառության քուրմերի, Շահան Նաթալիի, Գուրգեն Յանիկյանի, Նեմեսիսի և Ասալայի բոլոր տղերքի առջև։ Նեմեսիսի պատմությունը հայ ազգի կամքի մասին է։ Նեմեսիսի պատմությունը արդարության վերականգնման մասին է։ Եվ բոլորի համար ընկալելի էր այն գործողությունը, որ իրականացվեց Նեմեսիսի կողմից։ Բոլորի համար արդարացի էր այդ գործողությունը։ Բայց եւ այնպես մեր նպատակը պետք է լինի կանխել հնարավոր ոչրագործությունները, ստեղծել հնարավոր մեխանիզմներ պատասխանատվության ենթարկելու ոչրագործներին։ Եվ հիմնական ուղերձը պետք է մեր լինի, որ նմանատիպ ոչրագործություններ ուղղակի այլևս երբեք չպտի տեղի ունենան։ Մենք այս հուշարձանով հիշեցնում ենք բոլորին, որ այն ցեղասպանները, որոնք դեռ այսօր են ծրագրում իրենց մտքերը, որոնք այսօր են իրականացնում նույն ոչրագործությունը, պետք է գիտակցեն, որ Երևանում կա հուշարձան այն մարդկանց, որոնք պատժել են իրենց նմաններին, որ անխուսափելի է այդ պատիժը, և որ մի օր իրենց կատարած ոչրագործությունը պատժած մարդկանց իրենց երկրներում էլ կլինեն հուշարձաններ։ Եվ պատահական չէ, որ վերևում նկատել եք, դատարկ տեղեր կան, ինձ թվում է դրա խորհուրդը ձեզ պետք չէ բացատրել։ Ես ուզում եմ ասել, որ այսօր ներկա են նաև
ժառանգների շարավիղները, ծորները, թորները, Սողոմոն Թելերյանի, Արամ Երկանյանի, Արա Սարգսյանի թորնուին էստեղ, Արտաշես Գևորգյանի։ Ես ուզում եմ մեր ընտանիքի անունից ծաղիկներ դնել իմ պապու հիշատակի համար։ Եվ ոչ միայն հիշատակի համար, այլ նրա ազգային պահվածքի համար։ Ես ուզում եմ Արտաշես Գևորգյանի մայրիկի անունից ծաղիկներ դնել իր որդու հիշատակի համար։ Այն մոր, որը որ սպանության օրը իր տղան վերադառնում է տուն, իսկ մեր տունը Պուշկինի փողոցի վրա էր թիլիզում և շատ մոտ էր այդ սպանության վայրին, և այդ կինը ջուր է բերում թասով, որպեսզի իր որդին ոտքերը լվանա, և ասում է, «Մանչս, տղաս, իմացել ես ինչ է կատարվել, սպանել են այդ գազանին, մեմ գիտնամ, ով էլ սպանել այդ ոչրագործին, ոտքերը լվանամ և այդ ջուրը խմեմ»։ Բայց մենք չմեռանք, շատ հալածվեցանք, բայց մենք չկորանք, շատ կոտորվեցանք, բայց մենք չմեռանք, շատ հալածվեցանք, բայց մենք չկորանք։ Որներով կանաչ գոտի ինչքան շատ էլ ենքան ծերուն դարոշկին։ Այգու մուտքն ու ճեմուղիներն էլ կձևավորեն 500 ծաղիկները, հողային շերտն էլ կծածկվի գազոնով։ Շենգավիթում ու նաև մյուս վարչական շրջաններում այս տարվա ծրագրերում բարեկարգվող այգի պուրակների տասնյակ հասցեներ են։ Մի շարք տեղերում հիմնվում են հանգստի ամբողջությամբ նոր կանաչ գոտիներ, որոշ տեղերում էլ վերականգնման աշխատանքներ են ընթանում։ Զանգվածաբար կանաչապատվում են, մաքրվում են այգիները, ինչպես նաև իրականացվում են անտառապատման աշխատանքներ տասնյակ հեկտարներով, և այս աշխատանքը կարծում եմ շատ կարևոր է մեր հանգստյան վայրերի, երևանցիների համար հանգստյան հարմարավետ վայրերը վերականգնելու, վերակառուցելու և վերադարձնելու երևանցիներին, և իհարկե մեր օդի աղտոտվածության խնդրի հետ կապված սա լուծումներից մեկն է։ Եվ եթե մենք մեր քաղաքին վերաբերվենք որպես մեր սեփական տանը, վստահաբար և կանաչ տարածքների և աղբի մասով մենք որևէ խնդիր երբևէ չենք ունենա։ Երևանը կանաչ ու մաքուր պահելու հարցում կարևոր է քաղաքի յուրաքանչյուր բնակչի մասնակցությունը, ոչ միայն ծառատունկերին, այլև շապատորյակներին։ Միայն համատեղ ջանքերով է հնարավոր հասնել արդյունքի ու պահպանել այն։